սրանց ամեն մի բառի տակ նոր Հայաստան, նոր պատմություն, իրական Հայաստան, իրական Հայաստան, կարող եմ մի հատ նոր հայի տեսակել ձևակերպեք։ Նոր հայի տեսակետ ո՞րն է, դավաճանողն է, նոր հայի տեսակետ ո՞րն է, անբարոյական լինելն է, նոր հայի տեսակը այն ո՞րն է, որ ինքը առաջին իր փորը կոշտացնելով կամ իրան պարգևատրելու այդ փողերի բաներով, որ ասում եմ, շպրտելով աջ ու ձախ, էդի է նոր հայի տեսակը, կամ էլ նոր պատմություն, կամ ես նորից եմ ասում, մենք ունենք ժամանակ, այդ ժամանակը արդեն մի քանի ամսից գալու է, որ այդ ժամանակի ընթացքում մենք ամեն մեկս որպես հայ պիտի պատասխան տանք այդ օրը։ Մենք որ հայի տեսակն ենք ընտրում։ Մենք ուզում ենք ընտրենք կործանված, որ ասում եմ, նվաստացուցիչ, արժանապատվությունը ոտնահարած այդ հայի տեսակն ենք ուզում մենք տեսնենք ապագայում, թե ուզում ենք վերականգնենք մեր իսկական հայի տեսակը, հետ գնալով մեր հերոսների զոհաբերած այն արժանի հայերը, որ իրենց զոհաբերել են, այդ տեսակին ենք ուզում նմանակվենք, թե այն սրա նման ղեկավարների տեսակին ենք ուզում բան անենք։ Բա որ տենց հա, մենք ինչի ենք հիմիկվա ժամանակում, ինչ մեջբերումներ ենք անում, մենք հերոսներին ենք միշտ անունները տալիս։ Այդ նույն ղեկավարները գնում են բաներում, Եռաբլուրա կամ տարբեր տեղեր ծնկի գալիս, ներողություն խնդրում, շնորհակալություն հայտնում, ի շնորհիվ արտահայտելով, որ ձեր շնորհիվ մենք ձեռք ենք բերել ազատություն, ձեռք ենք բերել անկախություն կամ էս մեկը մյուս։